Մենք տեսազրույց անցկացրեցինք նախկին ակտիվիստուհի, իսկ այժմ Շվեդիայի քաղաքացուհի Գմփինե Դմփունցի հետ։ Բայց ինչ աներ նա, երբ դուք պարզապես բարձրացել էիք դրա վրա։ Եվրոպական ֆոնդերից փող վերցնող մի քանի ախտաբույծ, շնացյալ եւ զազրասեր կանանց որդին էր, որ ուզում էին փակել նոր կառուցված ամեն ինչ, այն նոր կառուցված շուկան։ Գետիներն էին պարկում, ոչ մեկի մտքով չանցավ, արա, սրանք փող են վերցրել, գործ են անում, արա, արդեն վերցրել են, ինչի եմ ես խառնվել սրանց։ Ներողություն, բոլորն են սիրում, թե բոլոր էշերն են սիրում։ Պարոն Գաբրիել Խզհամբալյան, ինչը ձեզ ստիպեց օտար երկրի միջոցներով պայքարել մեր երկրի ներսում։ Երևի դժվար մանկություն է, էլ ինչը, երբ որ պապան տունը չի լինում ու ուրիշ ձաձաներ են գալիս ու մամայի հետ հակվում են զուգարանում, չուլանում, բաղնիքում։ Դու հիմա ջղային ես, կատաղած ես, փող ճունես, արկատ ես, որտեղ մի քանի տարի առաջ լայքել ես դրան։ Հիշի, հենց այդպես։ Դու սատարել ես սրիկայի, հասկանում ես, ես քեզ չեմ մեղադրում, ես բացատրում եմ քո վիճակը, դու դարձել ես սրիկա, սրիկայի ես սատարել, սրիկան չի կարող լավ ապրել։ Իսկ ո՞նց եւ ում դեմ եք պայքարում։ Նախ մենք եւ անձամբ ես պայքարում ենք ուսադիրներ կրող բոլոր անձանց դեմ։ Առաջին դա մեր հիմնադրամի ուղղվածությունն է եւ երկրորդ եւ ամենակարևորը, հենց նրանք էին մամայիս հետ փակվում ճուլանում, սալդատներ էին, մլիցեք էին, անգամ մի հատ էլ կագեբեի մայոր։ Ես դրանց բոլորին պիտի բանտ նստեցնեմ։ Դու խառնակիչների էլ ես սատարել, հա, սատարել ես։ Ու հիմա դու պիտի խառը ապրես, որտեւ դու խառնակչին դիկունք ես եղել։ Մտել ես նրա խառնակության մեջ, խառնվել ես նրա խառնակչությանը, հավիտյանս հավիտ է։